Եվ այսպես ողջույն սիրելի բարեկամներ, միացեք մեր ալիքին, որպեսզի առաջինը հենց դուք տեղեկանաք ամենահետաքրքիր իրադարձությունների մասին և այս տեսանյութի տակ սեղմեք հավանել կոճակը, իսկ մենք անցնում ենք առաջ։ Թուրքիայի առաջին հարձակումը Ղրիմի ուղությամբ, և դա ոչ միայն քաղաքական հայտարարությունն էր իր մեջ պարունակում, այլ նաև պարունակում է ռազմական նոր էսկալացիաներ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, և ռուսական իշխանությունները պետք է պատրաստվեն Սև ծովում մեծ նավատորմերի դիմակայեն, թուրքական նավատորմերը ուկրաինական դրոշների ներքո կարող են հարձակվել Ղրիմի վրա, արդյունքը կլինի այն, որ Թուրքիան կօգնի Ուկրաինային Ղրիմը ազատագրել Ռուսաստանից, և Ղրիմից ինչ որ հատված Թուրքիան կստանա նվեր Ուկրաինայի կողմից։ Իհարկե դա չի լինի պաշտոնական, որ սա հանձնում ենք թուրքերին, երբեք դա չի լինի, բայց թուրքական ռազմաբազաներ կտեղակայվեն, թուրքերին կտանեն, կբնակեցնեն այդ հատվածներում, ինչ որ հատվածներում կլինեն թուրքական դրոշներ, դա չի կոչվի Թուրքիա, բայց դա կլինի թուրքական վերահսկողության տակ գտնվող ինչ որ տարածք, որը նաև հեռվից կվերահսկեն ուկրաինացիները։ Իսկ ինչին է դա պետք թուրքերի, որտեղ Թուրքիան այսօր ունի լուրջ պրոբլեմներ ռուսների դեմ, և ինչքան իրանք ռուսներին կարողանան կանգնեցնել հենց Ռուսաստանում, այնքան իրենց օգուտն է, որովհետև եթե ռուսները սկսեցին թուրքերի վրա հարձակվել, և եթե ռուսը հաղթեց ռուս-ուկրաինական պատերազմում, Թուրքիան, Ադրբեջանը, Հայաստանը, Վրաստանը, սրանք պետություններ են, որոնք հայտնվելու են Ռուսաստանի Դաշնության պատժամիջոցների տակ, իսկ Թուրքիան կհայտնվի ռազմական գործողությունների տակ, և Ռուսաստանի Դաշնությունը չի ներելու Էրդողանի կողմից արված այն հայտարարությունը, թե Ղրիմը դա երբեք չի եղել ռուսական, դա եղել է ուկրաինական, և Ռուսաստանը պետք է դա ընդունի և հանձնի ուկրաինացիներին։ Ղրիմը, իհարկե չգիտենք, ռուսական է թե ուկրաինական, եթե պատմությունը նայում ես, ոնց նայում ես, երկուսն էլ ճիշտ են դուրս գալիս, այսինքն դա վիճելի հարց է, և հետո Ուկրաինա պետություն այդքան էլ հասկանալի չի, նույն ռուսն են, ոնց օրինակ Բելարուսները և ռուսները, էլի նույնն են, ուղղակի Բելարուսյան առանձին պետությունը, առանձին ժողովուրդը մի քիչ ուրիշ են, քան օրինակ Մոսկվայի ռուսները, բայց ըստ էության էլի նույնն են, եթե Ռուսաստանում էլ նայես, Ռուսաստանի տարբեր քաղաքներում ապրող բնակիչները մեկը մյուսից էլի տարբերություն ունի, ուղղակի Ուկրաինայում սրվեցին իրավիճակներ, արևմուտքը սկսեց ազդել Ուկրաինայի վրա, որ ինչ է սկպել ռուսներին, արի դարի Եվրոպայի մի մաս, արի մենք քեզ կընդունենք, մենք քեզ տեղ կտանք, մենք քեզ կօգնենք, դու կապրես ինչպես օրինակ Լեհաստանը, դե Լեհաստանը Ուկրաինայի սահմանակից պետությունն է և Եվրամիության անդամ երկիր է, Ուկրաինան նայեց դեպի Լեհաստան, թեքեց իր հայացքը Ռուսաստանի վրայից, և խնդրեմ, ինչ օգուտ ստացաք դուք, ոչ մի, ձեզ գցել են գայլի երախը, և ձեզ, չգիտեմ, օգնություն են հասցնում, բայց մենակ այդ օգնությունը ըստ էության ձեր դեմ աշխատում, ինչքան շատ են օգնում, այնքան շատ եք պատերազմը երկարացնում, դիմադրություն եք ցույց տալիս, բայց արդյունք չկա, միայն Կուրսկի շրջան եք մտել, և դա էլ ըստ էության ժամանակա, որ բնույթ է կրում, օրինակ մենք չենք հավատում, որ Կուրսկի շրջանը Ռուսաստանը չի կարողանա հետ վերցնել, եթե իհարկե այնտեղ չկան ՆԱՏՕ-ի բանակի պրոֆեսիոնալ զինվորականներ, եթե միայն ուկրաինացիները, ուրեմն դա անհնարին է երկար մնա ուկրաինացիների ձեռքում, ամեն գնով Պուտինը տարածքը հետ կվերցնի, որտև դա իր անվան հարցն է, և իր կենսագրության մեջ դա անպայման նշվելու է։ Իհարկե այս պատերազմում մենք ռուսների կողմնակիցը չենք, և ոչ էլ ուկրաինացիների, բայց Հայաստանում մարդիկ կան, որ մեկը ռուսներին է պաշտպանում, մեկը ուկրաինացիներին, չգիտես ինչի, ռուսներին չես կարող պաշտպանել, որովհետև իրանք հարձակվել են խաղաղ երկրի վրա, ուկրաինացիներին չես կարող պաշտպանել, որովհետև իրանք ձեն չհանեցին, երբ որ Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանը իրագործեց պատերազմ, դեռ մի բան էլ աջակցել են Ադրբեջանին, և
նույն Ռուսաստանի Դաշնությունից իրանք ոչ մի բանով չեն տարբերվում։ Եվ հետո ինչ մի լավ բան են արել ուկրաինացիները Հայաստանի Հանրապետության համար։ Եթե արել են, դա արել են սովետական միության ժամանակ, այսինքն երկրաշարժից տուժածներին օգնություն են տվել, եկել են Հայաստան, մեծ գործեր են արել, դրա մասին ինֆորմացիա կա, բայց անկախ Ուկրաինան որևէ օգնություն, որևէ հնարավորություն եւ որևէ լավ բան Հայաստանի Հանրապետությանը չի արել։ Եվ մենք որպես պետություն պետք է շարժվենք մեր անձնական շահերով, որտեղ կա մեր շահը, մենք պետք է լինենք այդտեղ, եւ որտեղ որ մեր շահը չեն տեսնում, մենք չպետք է լինենք այդտեղ եւ չպետք է կանգնենք այդպիսի երկրների կողքին։ Ռուսաստանը խլեց քո ձեռքից Ղարաբաղը, ուրեմն ռազմական առումով դու չպետք է համագործակցես Ռուսաստանի հետ, պետք է համագործակցես այն երկրների հետ, որոնք թշնամի են համարում Թուրքիան եւ Ադրբեջանին։ Այս դեպքում խոսքը Ֆրանսիայի մասին է։ Իսկ տնտեսական առումով մեր շահը այս վայրությամբ գտնվում է ԵԱՏՄ-ում, BRICS-ում, սա եւս չենք կարող թաքցնել, եւ Հայաստանի կառավարությունը ընտրել է շատ ճիշտ դիրքորոշում, շատ ճիշտ մոտեցում։ Եթե խանգարող հանգամանքները չլինեն, Հայաստանը կկարողանա այս արագացված քայլերով շատ արագ զարգանալ եւ ունենալ նոր հնարավորություններ, տնտեսական նոր ձեռքբերումներ եւ նաեւ ռազմական նոր ձեռքբերումներ։ Ուղղակի BRICS-ի եւ ԵԱՏՄ-ի հետ աշխատանքները պետքա եվրոպացներին ներկայացվեն այնպես, որ դրանք որևէ ձևով չեն խախտում Հայաստանի եւ Եվրամիության հարաբերություններ, եւ դա չի նշանակում, որ մենք դարձել ենք ռուսամետ պետություն։ Ուղղակի մենք տնտեսական խնդիրներ ունենք լուծելու, եւ դա անում ենք Ռուսաստանի հետ, քանի որ դուք մեզ մերժում եք Եվրամիության հարցում, նույնիսկ վիզաների ազատականացման հարցը շատ տարիների process է, եւ մենք կարծում ենք, որ 5-10 տարի կպահանջվի, որ Հայաստանը դառնա ազատ մուտքի եւ ելքի երկիր Եվրամիության երկրների համար։ Տնտեսական առումով մենք Եվրոպայում այնքան խնդիրներ ունենք, որ այդ խնդիրները չեն կարող արագորեն լուծվել, եւ Եվրամիության կողմից պահանջները, որոնք դրվել են Հայաստանի Հանրապետության առջև, շատ խորն են, խիստ, եւ դրանց ի կատարածելը մեկ օրվա կամ մեկ տարվա հարց չէ։ Ժողովուրդը նախ պետքա ընտելանա դեպի արևմուտք այդ ճանապարհին, եւ հետո այդ ժողովուրդը պետքա ընտրի ինքը ուր է ուզում գնա, իր քաղաքականությունը որտեղ պետքա վարի։ Մենք կարծում ենք, որ որտեղ կա Հայաստանի շահը, Հայաստանը պետքա այդտեղ ներկայացվի եւ պաշտպանի այն, եւ որտեղ կա Հայաստանի շահին հակասող շահեր, այսինքն Հայաստանի դեմ պետություններ եւ Հայաստանի դեմ գործողություններ, Հայաստանը չպետքա լինի այդ օղակում։